Մաշտաբային ծրագրերը ամենակարևորը սահմանապակ գյուղերը, որպեսզի չլեկեն մեր բնակիչները, իրենք աշխատանք ունենան։ Դրա համար մենք հիմա օրենքի նախագիծ ենք պատրաստում եւ սեպտեմբերին կներկայացնենք ազգային ժողով, որ այդ 30 բնակավայրերում, համայնքներում, ով գործարարությամբ զբաղվի, ազատվենք բոլոր տեսակի հարկերից։ Դա շատ մեծ քայլ է եւ մեծ կորուստ է մեր բյուջեի եկամուտների մասով, բայց մենք գնալու ենք այդ քայլին։ Երկրորդը, սեպտեմբերից ազգային ժողով կուղարկենք, ազգային ժողով դե արձակուրդումը վերադառնանք, կուղարկենք, հիմա նախապատրաստում ենք օրենքի նախագիծը։ Ամեն դեպքում դա շատ մեծ քայլ եմ ես համարում։ Երկրորդը, եթե դուք նկատում եք, մենք մեր այցելությունների ժամանակ բոլոր այն հարցերը, որ բարձացում է, առաք փորձում ենք լուծում տալ, եւ դա լինելու է շարունակական, եւ մենք փորձելու ենք դա մեզ համար անհետաձգելի խնդիրներ համարել, եւ փորձենք տեղում տալ այն բոլոր խնդիրներին, որը հնարավոր է հիմա տալ, լուծենք, եւ ապագայում մեր համար լինելու է իրոք առաջնայինը մեր սահմանապահ գյուղերի խնդիրները։